Ասում են աշխարում կամիտեղ, որ անկախ բոլոր անհաջողություններից քեզ ընկալում են այնպիսին, ինչպիսին կաս։ Դա տունն է եւ ընտանիքը։ Այստեղ միշտ պատրաստ են քեզ լսել, հասկանալ, սիրել։ Տանը դու աստղ ես, անկախ քո կոչումներից, հաջողություններից եւ անկումներից։ Դու ինչը կարող է մարդու փոխել ավելի քան այդ։ Աշխարհի ամենամեծ գաղափարը հայր լինելու։ Հայր։ Դրանից ավել ինչ կարող է լինել։ Ուզում եք մի բան պատմեմ, որից լսել եմ, թե կարդացել եմ, չեմ հիշում։ Ուրեմն, արծիվը շատ ծակեր չի ունենում։ 2-3 հազվագյուտ է, 1։ Եվ դա բնական է, չէ՞, օրինակ, ասենք 40 ծակ ունենար, չէր լինի, արծի այդպես հեշտ ու հանգիստ։ Ուրեմն նրանք, Էգն ու Արուն, իրար օգնում են, Արուն էլ է թուխս նստում։ Հիմա, ուրեմն, Էգը գնում է որս բերելու, թե ինչ, ասենք որս բերելու, որ հանկարծ չմտածեն էլի, թե Էգն էլ գնում է, ես ինչ գիտեմ, ինչ գործի։ Ուրեմն Արուն, հետո ուրեմն թխթկոցը լսվում է, Արուն կոտրում է ձուն, միջից ծակը դուրս է գալիս։ Էլի, առասպելը, թե պատմությունը, կարծեմ իրականություն է դա, քանի որ դեռ ուտելու բան չկա, արծիվը պատրում է իր թևը, թե ոտքը, թե ինչ, և Արյունը կերցնում է ծակին։ Այդպես իրական դեպքեր էլ եղել են, է, այդ երկրաշարժից չգիտեմ ինչի հետ կապած, Աստված գիտի, թե այդ ինչ կապ է։ Մի խոսքով ուրեմն կերցնում է, ասում է, ես հասկացար ինչ կատարվեց, ասում է, ծակ, ասում է, իհարկե հասկաց, ասում է, եթե որ մեծանամ, ասում է, ես էլ քեզ նույնը կվերադարձնեմ, արծիվը, կտուցով, թեթևով, խփում ու ժայռից գցում է ծախը, ընգնում է անդունդը, վերջանում։ Մյուս ձակն է թխթխկացնում, բացում է, էլի նույն բանը, էլի Արյունը խմացնում է, դու հասկացար ինչ կատարվեց, ասում է, հասկաց, ասում է, որ մեծանամ, ասում է, ես էլ իմ ձակի համար նույնը կանեմ, արժիվ, ասում է, ապրես, ասում է, այ դու իմ ձակն ես։ Հայր, իհարկե հիշում եմ, բոլորի ծնունդը, բոլորի այդ ինչ ուրախություններ, այդ ինչ էր, առաջինը Բաբկենը, որ ծնվեց, այդ ինչ զգացմունքներ էին, հետո Թամարը, Աչոնը, Աչոն ենք ասում, Արամը լրիվ ամեն ինչ փոխեց, որովհետև հիմա այս 6 թոռ ունեմ, ուրեմն 4 զավակ ունեմ, Բաբկենը, Թամարը, Էլենը, Արամը։ Արամին, Արամ որ ծնվեց, ես արդեն բան էի, 150 տարեկան։ Ուրեմն Արամ միանգամից ամեն բոլոր հաշիվները փոխեց, 6 տոր, պատկերացնում եք, որոնցից 3-ի հորեղբայրն է, 3-ի քեռին, ինքը բոլորից փոքրն է։ Ուրեմն իր ընտանիքը միշտ եղել է իր ուշադրության տակ, տենց օր չկար, որ չզանգահարեր, տենց օր չի եղել, անկեղծ եմ ասում, ամեն երեկո զանգ էր տալիս, ինչպես եք, ոնց եք, մինչև այդ բարի գիշերը չէինք լսում, ոնց որ այդ օրը մեզ համար ինք անպայման զանգ տար, որպիսի տեղյակ լիներ։ Որքան որ հետաքրքիր ու միշտ խորն էր բեմի ու էկրանի մեջ, այդպես էլ տանն էր, չեմ ասում, որ ճիք էր գործադրում կամ եսի մինչ չէ, ինքը շատ հետաքրքիր էր, կարող էր ուղղակի նստել ու դու կարող էր ժամերով սենց նայել, որովհետև ինչ-որ բան կա հասկանալու, լսելու, սովորելու։ Համբերատար մարդը ավելին է, քան քաղաք գրավող զորավարը, գիտեք, իրեն հատուկ էր այդ տողերը, ինքը այդպես էլ ապրում էր,
Եվ շատ անգամ մեր հանդիպումների ժամանակ տեսնում էինք, մենք ընտանիքի անդամներ տեսնում էինք իրեն ապրումները կապված այդ պարս, այն ինչ որ եղել է ընթացքում. Մեզ ասում էր միշտ, այս պրոբլեմները միշտ կան, միշտ լինելու են. Ուղղակի պետք է տղամարդավարի հաղթահարել այս ամեն ինչը։ Ինք այդպես էլ անում էր, ասում էր չթուլանաք։ Իսկ աշխարհույցներն այստեղ խաղաղ են։ Ուզիչ դրամատիկ պատմություն երկրորդ համաշխարհայինի մասին։ Գլխավոր դերերում Խորեն Աբրահամյան և Գոհար Գալստյան։ Ինչպես պիեսում, այնպես էլ կյանքում աշխարհույցները այնքան էլ խաղաղ չէին։ Ամեն ինչ կատարվեց շատ արագ, և շուտով Խորեն Աբրահամյանը ամուսնացավ երկրորդ անգամ։ Ժամանակացույց տվեց, որ գրեթե բոլորը մեծ վարպետի շրջապատում չընդունեցին երկրորդ տիկնոջը, իսկ ինքը մինչև վերջ փորձեց արդարացնել նրան։ Բան չեմ ուզում ասեմ իրա մասին առասովետ։ Դե չեք ստացվի բամբասունք։ Այդ մի հարցնա չպատասխանանք։ Խորքում Գոհարը շատ բարի է, շատ։ Ու միայն իրեն լրիվ ճանաչելով կարող ես դա հասկանալ։ Ասենք կարող է ինչ-որ մի քայլ անի կամ բան ասի, որ ասես, ես ինչ ասեց, ես ինչ անսպասելի էլի, անսպասելի։ Բայց երբ որ ճանաչում ես, եւ վերջի վերջո դա չի որոշում, եթե լավն է, բարին է մեջը հաղթողը, մնացած բաները մանրուխներ են։ Միացյալ Նահանգներում կազմակերպված հյուրախաղերը ընդամենը առիթ հանդիսացան հայրենիքը լքելու որոշման համար։ Վիրավորանքը և չհասկացված լինելու փաստը ստիպեցին մեծ դերասանին հետ չվերադառնալ։ Բայց ամենևին ամերիկան չէր նրա վերջին հանգրվանը։ Գալ ճիշտ ոչ թե ընկճված էր, այլ վիրավորված էր Երևանից։ Որտեվ ոնց որ ինքն է միշտ ասել, ես հին Երևանցի տղա եմ։ Զարգեցին բեմից, նա խաղալու տեղ չուներ, հանեցին չես ունուրք են թատրոնից, զարգեցին լեհնական սրոգավ, տաններ, տեղ չուներ, բեմ չուներ, մարդու զարգեցին ինձ կյանքի մասից, նա դրան որ ապրում։ Կնեղված գնաց երկրից, Հայաստանից, եկավ այնտեղ և դա, ոնց ասեմ, իր համար իհարկե դա տրավմա էր, որտև աստեղ ոնց են ընդունում ժողովրդը, ընդհանրապես ասեցի, ամբողջ սովետականության մեջ հսկայական տարածք, նա ուր լինում էր, իրեն ընդունում են, հիմա եկել է մի երկրագնդի մյուս կողմը, որտեղ իրեն առանձնապես չեն ճանաչում, բայց մարդու հոգեկան ուժը, դուխը, որ ասում են, դա շատ մեծ բան է, ինքը դա պահում էր, ինքը ի վերջո գիտեր, որ հիմա այս մարդիկ իրան չեն ընդունում, ինքն էլ իրան չէր ընդունում, հետո ինչ-որ չեն ընդունում։ Դա այն մեծությունն է, որ այդպիսի մարդիկ դրանից իհարկե վատ կզգան, հիմա սխալ կլինի ասել, որ չէ, ոչ մի բան իրա վրա չէր ազդում, բայց ինքը գիտեր, կարողանում էր գիտակցելով հասկանալ, որ ի վերջո ինքը Խորեն Աբրահամյան։ Ճիշտ ասած, երբ որ ես հանդիպեցի նրա հետ Միացյալ Նահանգներում, ես առիթը չգիտեի, որ և պատճառը չգիտեի, ինչու է նա Միացյալ Նահանգներում, որ նեղացած է, դա մեր, ինչ-որտեղ մեր ազգի մասնագիտությունն է նեղացնելը, ես չգիտեի դա, բայց ուղղակի առօրյա այսպես հանդիպում էր, և զարմացա, որ մի քանի անգամ տեսա, զարմացա, որ երկար է մնացել ինքը։ Երբեք չկարողացավ համակերպել դրսում, ոչ մի բանի հետ, նրան անընդհատ ձգում էր հայրենիքը։ Գաղթական, գաղթական, Անայի դու կդառնաս գաղթական, հայրդ էլ կդառնա, հայքն էլ կդառնա, Անայի ես գաղթական չեմ դառնա, ես կմեռնեմ, բայց գաղթական չեմ դառնա, գաղթականի հոգի ունեք, է։ Դժվար տարիներն էին, պետք էր Վազգեն Սարգսյանի հետ հանդիպել, զանգահարեց կառավարականով, վերցրեցին, ասեց, գիտեք, ուզում եմ նախարարի մոտ գալ,
Ասեցին ով եք, ասաց Խորեն Աբրահամյանն է, ուզում եմ գամ նախարարին տեսնել։ Դե ասեցին այստեղ չի։ Վերջում նստած էինք 5-7 րոպե առնվազն։ Զանգ այնտեղից Բազգին Սարգսյանը, ասում է Վարպետ ջան, ինքը Վարպետով էր դիմում, Վարպետ ջան, դուք պետք է գաք ինձ մոտ, ես հենց հիմա կգամ ձեզ մոտ։ Ասաց Արմեն, ինչի դիմավորի։ Բարձրացրեցի վերև, առաջի հանդիպումն էր Վազգին Սարգսյան իրեն հետ, երբ որ Վազգին դուրը բացվեց եւ մտավ, Վազգին Սարգսյանը մոտեցավ, կկախառնվեցին իհարկե, ասեց Վարպետ ջան, ես ձեր Սարյան եղբայրների Գևորգի կերպարով եմ մեծացել, ես էլ Գևորգն եմ։ Այդ իր հեռանալու շնորհիվ մենք ունեցանք մի արտակարգ կատարում, ես իմանուշ Հայաստանի, դա արտակարգ է, դա ընդեղ արվեց, և սա ճիչ էր, իսկապես այդպես էլ պետք է արվեր իր կողմից, որտև դա ինքն էր վերապրում այդ բանաստեղծությունը, ոչ թե ընթերցում էր։ Երևի ամեն մեկի կյանքում պետք է լինի ինչ-որ մի այդպիսի պահ, որ ինքդ քեզ կարողանաս ճանաչել, ինքդ կարողանաս իմանալ, ճանաչել և վերագնահատել և նորից գնահատել այն ինչ, որ դու ունես քո ներսում և դա նորից կարողանաս ներկայացնել։ Ես իմանուշ Հայաստանին ինչպես կարդաց, ինքը բոլորս կարդում են, չէ, այդ այ ինքը այդ կողմից մտածավ, այ այսպես տեսավ, այ դա հենց իմ ասած գիտնական դերասանի ոչ միայն էմոցիան, նաև իսկապես գիտնական։ Լացակումած լարն եմ սիրում, արնանման ծաղիքների ու վարդերի բույրը վարման, ու Նաիրյան աղջիկների հեզաճկում պարն եմ սիրում, սիրում եմ ես երկինքը մուկ, ջրերը ջինչ, լիճը լուսեր, արևն ամռան ու ձմեռվա վիշապաձայն բուկը վսեմ, մթում կորած խրճիթների անհյուրընկալ պատերը սև, ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում, ուր էլ լինեմ, չեմ մոռանա ես ողբացային երգերը մեր, չեմ մոռանա ոտք դարձած երկաթագիր գրքերը մեր, որքան էլ սուր սիրտս խոցեն արյունական երգերը մեր, էլի ես ողբ ու արնավար իմ Հայաստան յարն եմ սիրում, իմ կարոտած սրտի համար ուրիշ ոչ մի հեքիաթ չկա, նարեկաց ու քուչակի պես լուսապսակ ճակատ չկա, աշխարհանցիր Արարատի նման ճերմակ գագաթ չկա, ինչպես անհաս հարկի ճամփա ես իմ մասիս
անգամ մենք շատ պատահաբար, նույնիսկ եթե նախորդ պայմանավորվեինք, դա նույնիսկ հնարավոր չէր լինի, հանդիպեցինք, եթե չեմ սխալվում, Ֆրանկֆուրտի կամ Փարիզի հսկայական օդանավակայանում։ Խորմապես ինչ, գնում եք թե գալիս։ Ես մեկնում եմ Երևան, չու գործում եմ, դուք գնում եք, ասես դա եմ մտածում ինձ։ Ասես ինչ է, շատ մտահոգ եք, ինչ կա։ Ասես դու առավոտը լսել ես, թե Երևանում նոր քաղաքապետ են նշանակել, գիտես թե ես ում են նշանակել։ Ասես չէ, դեռ դա չեմ կապվել, չգիտեմ ում են նշանակել, այնց հետ ասում եմ, իսկ ես գիտեմ, և ճիշտ հարց ես տալի, գնում ես թե գալիս, այն մտածում եմ, գնամ թե գամ։ Կողքից նահանգներին թվում է, թե կյանքը շատ լավ է, մեծ դերասան, ինչ լավ կապրի, ինչ հետաքրքիր, բայց չեմ, նայելուներ իր տառապանքը։ Կարծում եմ, դա բոլորիս լավ պատժելու ձև էր ինքը, այդ բացակայություն տանելը, կարծում եմ, դա լավ պատիժ էր, մի մասը հասկացան, մի մասը չհասկացան, բայց այդ ժամանակարոպես հեռանալ նա չէր արել, որով մեկին պատժելու համար, ուղղակի դա ուղղակի արդյունք էր չհանդուրժելու այն իրավիճակը, այն մոտեցումներ, վերաբերմունքը, որը կար իր նկատմամբ, և դա ցավոք եզակի դեպք չի, մենք բազում դեպքեր գիտենք նման, երբ որ նեղացնում ենք, չենք գնահատում, չենք արժևորում, մենակ կորուստից հետո, որ այն ծառի բունը կտրելուց հետո տեսնում ենք, թե բունը ինչքան հաստ էր ծառը կտրելուց հետո, թե ինչքան մենք ուտեցինք։ Ինքը խրովեցին մեզ, ճիշտ է, բայց մեզ խրով չտովեց։ Պարզվեց, որ Օրեն Աբրահամյանը նաև խորեն է, մենք խորեն Աբրահամյան չի, նա նաև կարողանում է իր ընկերների հետ լինել խորեն, մենք շատ էինք շփվում, շատ խոսում էինք, որտեղ վերջով պանդխտության մեջ մարդիկ ավելի են հարազատանում։ Եղել է մի պերիոդ, որ վերջի շրջանը, որ մենք ենք իրար հետ, ես իրանից վիրավորվեցի, հեռացա այդ իմ նահանգներում այաղը, ու որոշ մարդկանց մատերը խառներ իրարկ էտեղ, ես իրանից վիրավորվեցի ու թողեցի գնացի Ամերիկայից, ու նեղացած է իրանից պես։ Հետո վրեկան Երևան, ինչ ժամանակ անցավ, ինքն արդեն եկավ ու բեմադրություն էր անում, այդ խորվիրապը, որ սկսեց, տղեկն եկան թատրոնի, լավ տղեկ, նորմալ տղեկը, որոնք որպես կանոն դերասանության են նում, ասին սամ չեր զում է Ադբատյանին, տենաս, պանասկսը, ասի կգամ, ինչ-որ մի տեղ փորձ էին անում եկեղեցու մոտ, ու տղեկով տենց վեկացան, գնացինք, ինքը նստացերը, դերասանները նստացին, ինչ-որ փորձ էին անում, ես մտա, ասի բարև Բատյա, վերկացով ծանր, վերկացով կանգնեց, ասես բարև տղա ջան, ազատ եք սաղոտ գնացեք, Ռոդրինով արկես տուն, մոտեցավ, ասես մեր մեջ բան չի եղա, չէ, ասես չէ, բայց բան չի եղա, ձերը սողմեց, պատատվեց պաշպանք ու պրծով։ Զանգը Երևանից էր, Լոս Անջելեսում առավոտյան 8:30 էր, զանգահարողը Վազգեն Սարգսյանն էր, պաշտպանության նախարարը, նրա հորդորով Խորեն Աբրահամյանը ետ վերադարձավ հայրենիք, էլի ժամանակ էր պետք մինչև կստեղծվեր խոր վիրապը կամ կխաղացվեր վերջին ջին խաղը, սակայն ասում են տանը պատերներ են օգնում։ Խորեն Աբրահամյանը ինքն է իրեն վանել, հավատացնում եմ ձեզ, ինքն է գնացել Միացյալ Նահանգներ, հետո ինքն է որոշել ետ գալ, ետ գալուց հետո, եթե Խորեն Աբրահամյանը գար մտներ թատրոն, մենք էլի ձեռքերի վրա ասենց իրան պիտի ընդունենք, որտեվ մեծ վարպետ էր, ինքը նեղացել էր, նստել էր տանը, չէր գալիս թատրոն։ Քում եմ արվել ու չես հավատում, որ քեզ եմ սիրում,
ներս սիրած կտա մենակ ես մնաց են քո սիրած կյանքում ու չես հավատում ու քեզ եմ սիրում ունես ինձ համար հանճարեղ ընկեր կարող եմ ասել որտեղ այդ տարիքային բանը դու կարող ես չզգալ ես որ նայում էի իրեն որ խոսում էին Նայում ես մարդու աչքերին, բնական է, դու ծնվել ես ընդհանրապես, իսկ այն ժամանակ կային այսօրվա նման չէր ինտերնետներ, մնացած ամեն ինչը, այսինքն կոնկրետ ֆիլմեր, կոնկրետ հեռուստատեսություն և Կորեն Աբրահամյան։ Ու դու նստած ես քո տանը զրուցում ես հանգիստ և կարող ես քեզ թույլ տալ նույնիսկ մտածել այդպես, որ ընկերներ ենք, իսկապես, այսինքն դա այդպես էր, բայց միևնույն է, այ մինչև հիմա չեմ կարող, որտեղ ինչպես կարելի է լինել ընկեր Կորեն Աբրահամյանին։ Նա ինձ համար մեծություն էր, որին հեռվից էինք նայում, ատով էինք ցույց տալիս, բայց ինչն էր հետաքրքիր, որ տարիները, տարիքը բերում-բերում է, հետո մարդիկ գալիս սկսում են հավասարվել իրար։ Երբ որ երիտասարդ տարիներին նա ուղղակի կուրք էր և հեռու էր, հետագայում պարզվեց, որ մենք ընկերություն ենք անում, շփվում ենք, լինում էր համարյա ամեն օր իրար վրա, մանավանդ Միացյալ Նահանգներում։ Ինքն ասում է, դու իմ տղեն ես, ես իրեն ասում էի բաթյա։ Որտեղ տենց մեծ խոշոր տակորեն ես գուրի, բան չոր բացյա սազում է, երբ, բայց մենակ ես իրավունք ունեի նանասովի բացյա։ Ես խորերին համարում եմ մեր մեջի ամենա, ամենա կիրծ, ամենա, ոնց ասեմ, այպես, բարձր արվեստ, բարձր արվեստ, բարձր, մա, կուզենամ ասել ես, մի տեսակ մաքրասիրություն կար նրա ամեն ինչի մեջ, էլի շատ շատ արիստոկրատիկ էր, շատ ամեն ինչը արիստոկրատիկ էր։ Ջիգարխանն էր իր անգերը, Ֆրունզիկ Դովլացյանն էր իր անգերը, Ներսիկ Հովանիսյան իր անգերը, որոնք երբ որ ինքը Լեննականում էր, այդ միակ մարդիկ էին, ովքեր որ հելան եկան այնտեղ իրան օգնելու։ Ֆրունզիկ Դովլացյան կինոռեժիսոր, դերասան եւ Ներսիկ Հովանիսյան կինոռեժիսոր։ Ընկերությունը բարդ բան է, ընկերներ արվեստում շատ դժվար հարց։ Արվեստում ընկերներ Ես համենայն դեպս մտածում եմ, որ արվեստում ընկերներ, համենայն դեպս ես երբ գալիս եմ թատրոն, ես գալիս եմ աշխատանքի ոչ ընկերություն անելու, որովհետև ընկերությունը թատրոնում դա բարդ բան է։ Ես շատ փոքր մարդ եմ, որ արտահայտվեմ գուցե, չեմ ասում դատեմ, բայց ես կարծում եմ ինձ շատ վիրավորված էր, շատ նեղված էր, որ իր ընկերները, որոնց հետ կյանք է ապրել, որոնց հետ մեծացել է, որոնց սիրել է ու հարգել անսահման, ինչ-որ պահի չկարողացան հանդուրժել այն փաստը, որ պաշտոնի խնդիր։ Երիտասարդ ժամանակ մեծերի հետ էր ընկերություն անում, սովորում էր, մեծացավ երիտասարդների հետ սկսեց ընկերություն, էլի սովորում է։ Եվ մեր ֆիլմում այս խոսակցությունները մեր բերեցին դրան, որ ինքը շատ կարևոր բան ասեց, ես իմ բոլոր թերություններով անդերձ մի շատ կարևոր հատկություն ունեմ, մի առավելություն ունեմ, ես միշտ սովորում եմ։ Ես նույնիսկ չգիտեմ հիմա դրա մասին ասեմ, թե չասեմ, որտեղ դա կարող տարնակն է, բայց ես կարող եմ ասել, որ նույնիսկ մինչև այսօր ինձ հենց այդ բարերով ես ինձ չեմ ներում, որ ասենք եղավ դեպքեր, որ ինքն էր զանգում հարցնում, որտեղ ես, երբ հանդիպենք, որ անգամը հիշում նույն Սիրուշային զանգել էր, թե ուրա կապատ, այդ զբաղվածության, քանի որ խոսեցինք զբաղվածության, որ իսկապես շատ զբաղվածության, բայց դա ինչի որ դու ժամանակ չունես, դա օր է, այդ մարդու հենց հիմարությունը երևի հետը լինում, որի համար հետո ես ափսոսում։ Վերջին ներկայացնում էր, ինքը այլևս թատրոնում չէր, բայց թատրոնում խաղում էր ներկայացումը։ Ես ներկայացման վրա ցնցված, ներկայացումից ցնցված դուրս եկա, ու ինքը մի ոտ շուտ հասա գրիմանոց, եկավ գրկախառնվեցինք, մինչև այսօր հիշում եմ, մարմնի ջերմությունը։ Իր հումորը շատ նուրբ էր և պետք էր հասկանալ այդ հումորը։ Նամ այդպիսի մի դեպք, ինքը նկատել էր, որ ես օպերատրի հետ երբ որ նկարանում ենք, Մովսես Գասպարյանն էր օպերատրը, ես միշտ ստոպից հետո ասում էի Մովսեսին, մի քիչ պահի,
դեռ կամերան ստոպ մի տուր, որտեղ դրանից հետո երբ որ ասում է ստոպ, մարդը թուլանում է անկաշկանդ, ինչ որ բաներ անում, որ դրանից հետո հետաքրքիր է դառնում եւ կարելի է հետևից մատերիալ վերցնել, ինքը նկատել է, դեռ առելի փորձ ուներ բան եւ ասում է այդ ռեժիսորական կեղտոտությունները մի արա, ես գիտեմ թե դա ինչա բան եւ այլ մի օր այդպեսի տեսարան ենք նկարում, ինքը խոսում է Ֆրունզե Դովլաթյանի մասին փողոցում, մենք հեռու ենք կամերայով, այնպես չի, որ գաղտնի կամերայա, բայց հեռու ենք եւ այս մենք ենք խոսում է մի հատ գյուղացի մարդ, մեծահասակ եկավ, անցավ, բացարձակ ուշադրություն չդարձնելով, սյոմկայա սյոմկա չի բան, գնաց ընդեղ պատտվեցինք, շարունակում է խոսել, հետո հետ եկավ. Երբ որ հետ էր գալիս, ես հանկարծ Հորեն Բաբկենիչի հայացքի մեջ, աչքերի մեջ տեսա կայծ, չոր նկատել է այս կերպարին, նկատել է, եւ այս մարդը այնպես մոտեցավ ինքն էլ բան, որ իրեն նկատել են, աբսոլյուտ չի հետաքրքրում իրեն սյոմկա, եթե չէ, մոտեցավ այնպես եւ սկսեց ինչ որ բան հարցնել, զարմանալի էր. Ասա ախպեցի, Հեծանիվի սպից, են Հեծանիվի անիվները որ բան էլի, մարդը ուզում է գտնի, չի գտնի, բայց հիմա տենց բան չկա Երևանում, որ չգտնես. Բոինգ ինքնատիրի մասեր, մոտոր բան, եթե մտքի դնես, գտնես. Սպիցներ ես կիմանամ քեզ կասեմ. Հիմա կասեք ինչու եք ծխում, չէ՞ էկրանին, ուրեմն Խորենը մի անասելի տգեղ ծխող էր, տգեղ, մի օր ասես թե գիտես ոս, ես ասում եմ, որ ճաշում եմ, շտապում եմ, շուտ ավարտեմ, որպեսզի ծխեմ, այն մարդը ասեց ես էլ եմ ծխում, մեկ երկուս էլ շատ շատ էինք ծխում, բայց այդ աստիճան ասեց հա ինչ անեմ, այդպես նրա համար հիշեցի եւ ծխում եմ հիշելով Խորենին։ Նրա ամենամեծ ուրեմն խորհուրդը նա էր, որ պետք է գրավել հանդիսատեսի սրտերը, պատերազմի միջոցով գրավել հանդիսատեսի սրտերը, այս արձակել այն աղեղը, որը ուրեմն ուղված կլինի հանդիսատեսի սրտին, կոնկրետ սրտին, եւ կոպիտ ասեմ կսպանի նրա։ Նա կռիվ ուներ, հա, նա կռիվ ուներ, եւ ես վերցնում այդ կռիվը իմ վրա, թող զգուշանան բոլորը, բարի ամենաթեթև իմաստով։ Այդ մարդը շիտակ խոսքի կարիք ուներ, շիտակ խոսք, ասեն այս բանը վատ է, ինչու է վատ, այս բանը այսպես չի, շիտակ խոսք։ Նստած խոսում ենք, շատ մարդիկ են եղել այդ օրը այդտեղ, ասաց ինձ չսիրեցին բոլոր գեշ կանայք եւ բոլոր այն տղամարդիկ, ովքեր կոմպլեքսավորված են։ Նա չսդեց երբեք ոչ բեմին վրա, ոչ էկրանին։ Քաղցր սերուցքով հաճելի թխվածք չէր, կամ ասենք շատ լավ համով հյութ, ես կասեի նա տարիների հնեցված մի գինիեր, որը խմելուց դու հաճելի խմում ես, չնկատելով խմում ես, բայց երբ փորձում ես վեր կենալ, չես կարողանում կանգնել, որովհետև նա իր ազդեցությունը արդեն թողել է։ Շատ բան գտեցնես աշխարհում, այս չինչ դիմացիր, ոչինչ, քեզ չեն հասկանա, կհասկանան քիչ, դիմացիր, ոչինչ, քեզնից լավ կապրի մի ինչ-որ, ոչինչ, դիմացիր, ոչինչ, իսկ եթե ժպտա, ժպտա բախտը քեզ տովիչ, դիմացիր, ոչինչ։ Նրա մասին կարելի է խոսել անվերջ, նրա մասին կգրվեն գրքեր, կնկարահանվեն ֆիլմեր, գուցե հուշարձան էլ կանգնեցվի, բայց մի հասարակ ճշմարտություն կա, մարդուն պետք է, որ իրեն սիրեն, երբ նա սիրում է։ Թատրոնից դուրս եկանք, ուրեմն Մաշտոց պողոտայով գալիս էինք, մեր դիմացից երևաց թափոր էր գալիս,
ազատամարտիկ էին տանում դրված մեծ մեքենայի վրա։ Գիտեք ինչ, այս կողմից մեքենաներ չկային դիմացից եկող, բայց այս կողմից գնում էին։ Աջ պահեց մեքենան, իջավ մեքենայից ու գխիկոր կանգնեց, մինչև թափորը անցավ։ Աբրահամյանը ծնվել է ապրիլի 1-ին, այսինքն ինչպես ժողովրդի մեջ ընդունված ասել խաբելու օրը, բայց արի ուտես, որ նա ընդրեց մի մասնագիտություն, որին բարձրաստիճանաբար հակասված էր սուտը, նա չսդեց երբեք ոչ բեմին վրա, ոչ էկրանին, միշտ եղավ ճշմարության կողմը։ Հենց մեր վերջին հանդիպումը մահից, ասում եմ, ընդամենը 2 կամ 3, ամենաշատը 3 օր առաջ, ուղղակի հենց 2-3 օր առաջ, որ դարձյալ մեր տանը նստած ենք, խոսում ենք, երբ ես Խորեն Բաբկենիչին ցանկացա առողջություն, Խորեն Բաբկենիչը ինձ ասեց, Հրաշ ջան, առողջություն կա, դու ասա թող մի քիչ հաջողություն լինի։ Ես իսկապես չեմ կարողանում այս նախադասությունը մոռանալ։ Ես իսկապես շատ ցավ եմ ապրում այս նախադասության համար, եւ ոչ միայն իր համար, ընդհանրապես, որ մենք բոլորս այդպիսին ենք, որ ինքը կարող էր այդ նախադասությունը ասել, նման հանճարեղ մարդը իր երկրում, եւ առողջությունը լքելուց ընդամենը 2 օր առաջ առողջություն չուզեր, այլ ուզել մի քիչ հաջողություն։ Սա եթե ցավել չի, գոնե մտածել պետք է տա։ Խորեն Աբրամյանի հուշը դեռ ինձ համար հուշ չի դարձել։ Ինձ թվում է այն օրը ասի, չէ, մեկի մասին խոսում էր, ոնց որ կենդանի մարդու, հետո հուշ կլեղ ինգա, որ Խորենը արդեն չկա, Խորենը արդեն հանդերձյալ աշխարհում է, լավ բաներ շատ ուներ, լավ բաներ ուներ և կյանքում, և թատրոնում։ Ես չեմ կարծում, որ նրան չգնահատեցին։ Գուցե նա տեսավ այդ ամենը։ Շատ-շատ ասում են, ափսոս նա չտեսավ այդ ամենը, որովհետև իր թաղման արարողության ժամանակ ամբողջ մի ազգ փողոցներով ձմռանը դեկտեմբեր ամսին կանգնում էին մեքենաները և մարդիկ դուրս էին գալիս մեքենաներից և գլխարկները հանում էին և խոնարվում էին։ Չեմ քանի կիլոմետր շարավով լսում էր իր վերջի կատարումը, ես իմ Անուշ Հայաստանի, երբ որ բոլորը էլեկտրականացած վիճակում էին, բոլորը քարացած վիճակում էին, երբ որ մարդը նաև արդեն ոչ կենդանի, միևնույն է, կարող է մագնիսական ուժի, ձգողականության ուժի, ինչ մար, այլ ուժերի բացատրել և անբացատրել, մոգական ուժով բոլորին գրավել, համակել և ենթարկացնել։ Ինչպես ենք մենք ճանապարհում մեր մեծերին, ինչպես ենք նրանց իրենց ներկայությամբ, ներկա ապրած տարիներին, ինչպես ենք վերաբերվում նրանց, ինչպես են նրանք ապրում ու գնում, հետո ինչպես ենք փորձում մեծարել, չնայած որ դա էլ չենք կարողանում անել, դա էլ չգիտեմ մեր արյան մեջ է, ինչ է, ցավ է, ես ինքս էլ հիմա որևէ բան ինչ-որ խոսում եմ, զգում եմ, որ միևնույն է, դա այն չի, չգիտեմ, դա մեզ երևի չի տրված ու հենց գալիս է այդտեղից ընդհանրապես ամեն ինչը, որ չենք կարողանում իսկապես մեծարել, նկատել, գնահատել։ Դες մարդիկ չեն սխալվում, նույնիսկ եթե նրանք սխալվում են, նրանց սխալը ավելի ճիշտ է լինում, քան ստե դու ես մտածում։ Բայց հետ ամեն ճնջում է, գիտեք, հետ բոլու մորացում են, մեր մնում է լավ իշողությունը, լավ իշողությունը, որ լավ դերասան, լավ ռեժիսոր, տաղանդավոր, տաղանդավոր, լավը քիչ է, տաղանդավոր, գեր ասխ Խորեն Աբրահամյան։ Անհանգստություն, իմ կյանք երբեք հանգիստ չի եղել, հիմա էլ անհանգիստ եմ, երբեք չի եղել, որ հանգիստ, խաղաղ, անհոգ ապրեմ, միշտ ինչ-որ մի բանի դեմ եմ եղել, ինչ-որ մի բան պաշտպանել եմ, ինչ-որ բանից խորշել եմ, ինչ-որ բան հաստատել եմ, ինչ-որ բանի դեմ կռվել եմ, և ընդհանրապես մարդ եմ, հատկապես հայ մարդ, ինչու պիտի հանգիստ ապրի։ Խորենը նույնիսկ իր բոլոր թերություններով ղեկավար որպես
հազար անգամ պետք էր այդ թատրոնին, այդ նույնիսկ այդ իր քաղաքականությամբ, քան այս անտերությունը, անտերությունը։ Մենք 4-ս ենք մնացել, այդ ավելի մեծ սերունդից։ Մնացած բոլոր ջահելներն են, բայց այդ ջահելների համար ռեժիսորը պետք։ Նրանք չեն կարող իրենք այդ բոլորը անել։ Այ այդ պետք է այդ։ Մենք գոնե այն երջանիկ սերունդն էինք, որ ունեցել ենք Գուլակյանի, Աջմյանի նման ռեժիսորներ, որոնք մեզ սովորեցրել են, օգնել են եւ այլն։ Իսկ հիմա Աստված տա լավ լինի, չգիտեմ։ Միլիարդներ պիտի տային Խորեն Պապկենիչին, միլիարդներ պիտի տային, ու ասեին, արա, սարքի, նորոգումից, թատրոնի նորոգումից սկսած բեմից, բեմի կրուկն ու կալցոյից, լույսից ու լույսավորումից ամեն ինչից բաներ, ու խորիկը կաներ, ու անաց կաներ, որ հայ թատրոնը իր անունը կունենար հենց հիմա համաշխարհային դատերական կյանքում։ Այսօր ասում են գեղեք չկա, չէ, մի խելար կծնվի, հանճարեղ խելար, ու կտանի այս թատրոնը իր ճիշտ ճանապարով, դրա համար մի քիչ համբերություն է պետք, զգոնություն, զգուշություն եւ չշտապել ընտրությունների մեջ։ Հիմա չգիտես Սունդուկյանի թատրոնում ովքեր են աշխատում, ինչին են դավանում, ինչ են ուզում, ինչ են ուզում, արդեն կարելի ասել, որ Սունդուկյանի թատրոնը բացարձակ թատերական կյանքում բացարձակ դեր չի խաղում։ Սա անցումնային ժամանակաշրջանի մի բան է, որը իհարկե կանցնի կգնա, բայց շատ կարևոր է, որ երբ որ այդ ժամանակը վերջանա, մենք ունենանք արժեքներ, որ կարողանանք վերադառնալ դրան, որպեսզի հետագա սերունդը այնպես չկորցնի տուտը, թե այս մասնագիտությունն ինչ բան է։ Եվ դա շատ կարևոր է, որ այդ ֆիլմերը մնացել են, որոշ ներկայացումներ մնացել են իրենից, որտեղ սովորելու անհատակ այնպես տակառ է, երբ որ նայում ես, իրենից անընդհատ կարելի է սովորել։ Սխալ կլինի, եթե մենք փորձենք որպես օրինակ վերցնել ինչ-որ մի դրվակ մարդկանց կյանքից, չէ։ Մարդու ապրած կյանքը ծնված օրվանից մինչև մահը պետք է լինի օրինակ։ Ինչքան անհնար է երազանքը, այնքան ավելի լավ։ Թեկուզ երբեք չի իրականանա։ Բայց երազել իսկապես ինձ թվում է այդպես մարդ չկա, որ չի երազի։ Իսկ ես երազում եմ ինչի մասին ասեք։